Վերջին 3 տարիներին բարեկային ծառայությունում ընդգրկվելու ցանկություն հայտնած կանանց ավելի քան 60%-ը չի բավարարել հասակի և քաշի չափանիշներին։ Տվյալը հրապարակել է մարդու իրավունքների պաշտպանը բարեկային ծառայությունում կանանց ներգրավման ուսումնասիրության արդյունքում։ Մենք առաջարկենք ներկայացրել փոփոխելու նշված չափանիշները, և այդ առաջարկի հիման վրա չափանիշները փոփոխվել են, մասնավորապես 160-ը հասակի տեսանկյունից դարձրել է 155, և քաշի առումով 50 կիլոգրամը դարձել է 47 կիլոգրամ։ Եվ սա բնականաբար հնարավորություն է տվել շատ ավելի մեծ թվով կանանց հայտ ներկայացնելու, ներգրավելու բարեկային ծառայության համակարգում։ Էական փոփոխություններ են կատարվել նաև բժշկական զնության կարգում։ Սրա արդյունքում բարեկային ծառայության համար առանձին ընդունելություն է եղել, որը թույլ տվեց էականորեն գործնականում զգալ այս փոփոխության նշանակությունը, դերը, և մենք նկատեցինք, որ շատ ու շատ են այնպիսի դիմորդները, որոնք հենց հասակին կամ քաշին բնութագրվող տվյալներով նախկինում չէին հաղթահարել ընդունելությունը, բայց այսօր արդեն մաս են կազմում հարցազրույցի և հետագա արդեն կրթական պրոցեսի։ Բարեկային ծառայության ներդրման հենց ամենասկզբից խնդիր էր դրվել, որ պետք է ապահովի սեռերի հավասարակշռությունը։ Կանանց ներկայացվածությունը իրավապահ համակարգում խթանելու նպատակով որոշակի լուծումներ էին պետք։ Մենք կանգ առանք բարեկային ծառայության վրա, որպես օրինակ, դրական նոր փորձ, որը նոր էր ներդրվում Հայաստանի Հանրապետությունում, և այդտեղ կհամաձայնեք ավելի հեշտ է որոշակի նորամուծություններ անել և ըստ այդմ հասկանալ, փորձել, տեսնել X կամ Y լուծումը աշխատում է, թե չի աշխատում, կամ ինչպիսի լուծումներ են, որոնք որ դեռևս կարիք կա ունենալու։ Եվ ըստ այդմ ներքին գործերի նախարարությունը հանձնարավ այս պատասխանատու գործը, և շատ կարևորում եմ այն հանգամանքը, որ մենք ցանկացանք ավելի անաչառ, ավելի անկաշկանդ մտնելորդ ունենալ այս պրոցեսում, ի սկզբանե խնդիրների նախանշման շրջանակներում։ Ըստ այդմ գործընթացում ներգրավեցին մի շարք պետական մարմիններ և միջազգային գործընկերներ։ Ոստիկանության համակարգում կանաց ներգրավվածությունը բարեկային ծառայությունով չի սահմանափակվում։ Նախարարի տեղակալը նշում է, վերջերս տեղի ունեցած քրեական ոստիկանության ընդունելության հարցազրույցների փուլի նույնպես կանանց մասնակցությունը մեծ է եղել։ Լիանա Խաչատուրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։